Ha Սմբոջան, ha Աղբերջան, դեսեց շենքի շինարարությունն են պրզնեմ տամ վարցով, այսենց փողերը գա ու կաթա վրես։ Մարդկաստները, այնչ մարդկաստները, մարդկաստները քանդեցի։ Բայց դե քանի որ մենք մարդասեր պատգամավոր ենք, ամեն մեկին իր տան համապատասխան փող տվեցի, ասի գնացեք ձեր համար ուրիշտեղ տուն առեք։ Այդ ճիշտ է, մարդիկ բողոք մեն, ասում են, ոնց կարանք մենք ընդամենը 2500 դրամով տուն առնենք, ասում են, ոչ չեք կարա, գնացեք մետ լեգոյս տուն առեք, յոլնա գնացեք, միջև տենանք ինչ ալնան։ Հալա, մի ռոպեսա ես կեզ գզանգեմ, ալա Գևորգյան, կեզ քան անգամ եմ ասյանա, ներս մտնելուս միա դուրը թղթղ ծրա։ Շևջան, ուղղակի շատ կարևոր բան ունեի ասելու, մոռացա։ Ինչքան կարևոր բան ուզում ալնի, դա տարական հիգենիա։ Կուլտուրա, շեֆ։ Այդ էլ է տարական հիգենիա, որ դու հիմանձի ընդհատում ես, հիմի դուրս ես գալի ու դուրը թղթղ ծնում ես։ Շեֆ ջան, բայց շատ կարևոր բան ունեմ ասելու։ Դուրս եկար թղթղ ծնելու։ Դու ով ես? Օգնականը։ Որ օգնականը? Հակոբ դա, շեֆ։ Յա, Հակոբ դու ես? Հա։ Արա, բամբադիներս, ինչ ես ձևերի հետևից ընկել։ Լասատեն ամին չայել է։ Շեֆ ջան, են թազը շենքը, որ սարքում էիր է։ Հա։ Հելվելա։ Ոնց։ Ոնց կարար սենց բանըլներ, ով այմ անձի պատասխան տալու։ Շեվ ճանը սիրեքն է պատասխանատուները ու հաստաց սրացիս մեկի պատճարով այղ է, լավ։ Սվարկի պատասխանատուն ով էր։ Ես։ Դու հաստատ ամորակ սվարկա ես արե, դրամանը շենքը բլելա։ Չէ, Շեվ ճան, հորը սարը որակով սվարկա եմ արե։ Քար շարելու պատասխանատուն ով էր։ Ես եմ, Շեվ ճան։ Արա, դու հաստատ ամ որակ ձևով ես քարը շարե, տվելա շենքը բլելա ու իմ բիզնեսի տիրոջ մեր եմ մլելա։ Յա, բա եղավ, Շեվ ճան, հորը սարը որակով եմ քարը շարել։ Ցեմենտի պատասխանատուն ով էր։ Ես եմ, Շեվ ճան։ Դա-դա-դա-դամ։ Դու հաստատ ամորակ ցեմենտ ես խառնել, դրա համար է շենքս բլելա։ Տոչի ա, Շեվ ջան, ի՞նչ անորակ ցեմենտ, ես վաբշե ցեմենտ չեմ լցել։ Ոչ, ոչ, բերեք դեք։